Մենք շտապօգնության հագուստներն ենք կարում։ Աննան արդեն 2 տարի է աշխատում է սպորտային, առօրյա ու աշխատանքային հագուստ կարող այս արտադրամասում։ 2013-ին 3 աշխատակցով ու մի քանի մոդելով հիմնադրված ընկերությունը 2018-ին վերանայեց զարգացման ռազմավարությունն ու նոր մոդելներով շուկամուտք գործեց։ Տարվա բոլոր եղանակների համար, համար ձմեր, գարուն, աշուն, այսինքն եղանակներից բացի նաև մասնագիտական տեսականի, չէ՞։ Տեսեք, օրինակ, Հրակայուն համազգեստա, նախատեսված է զոդողների համար, երակցողների համար, նաև Արկայեն, տեսնում եք, լուսահանդրադարձիչ շերտերով, լուսահանվտանգության նկատառումներով, սա տարածված բավականին տեսանելիությամբ, բարձր տեսանելիությամբ ժիլետներ են, տարբեր բնագավառի, փողոցային, ասենք, մաքրությամբ զբաղվողների համար, անգամ բենզալցակայանների աշխատակիցների համար, հեռվից պետք է լավ պարզ Երևան նրանք։ Հետևելով միջազգային շուկայի միտումներին, վերազինել են արտադրամասը ժամանակակից սարքավորումներով, ներգրավել աշխատակիցներ, մշակել նոր մոդելներ ու ներկայացրել արտահագուստի այս կատալոգը։ Սկզբում կարում էին միայն տեղական շուկայի համար, հիմա արդեն պատվերներ ունեն Ռուսաստանից ու եվրոպական երկրներից։ Մենք ցանկանում ենք ապացուցել, որ հայկական ընկերությունները էլ կարող են եվրոպական մասշտաբների արտադրանք տալ։ Ամսական կարելով մինչև 2000 հատ արտահագուստ գործակցում են շուրջ 3 տասնյակ հայկական ընկերությունների հետ։ Միջինը, որ կարում ենք, 70 հատ, 80 հատ, դուք մենակ ես, 90 հատ, հա, մինչև 95 հատ կարում եմ։ Տեքստիլ արդյունաբերությունը խթանելու ու հեռավոր մարզերում զբաղվածություն ապահովելու նպատակով ընկերությունը որոշել է օգնության ձեռք մեկնել Կարի փոքր արտադրամաս հիմնել ցանկացողներին։ Պատրաստ ենք նվիրել 3-ից 7 հոգանոց այսպես արտադրամասի համար Կարի մեքենաներ։ Սրանք մեր նախորդ Կարի մեքենաներն են, որոնք այսօր աշխատող են, նրանք գործող Կարի մեքենաներ են և սարքավորումներ են նաև։ Նյութատեխնիկական աջակցությունից զատ պատրաստ են մասնագիտական խորհրդատվություն ևս տրամադրել։ Ծաղկանուշ Միրզյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր,